Սիրելի քաղաքացիներ, մենք միակ պետությունն ենք աշխարհում, ում հետ Եվրոպական Միությունը ակտիվ երկխոսում է վիզաների ազատականացման հարցով։ Գիտեմ, թե որքան մեծ է հանրային սպասումը վիզաների ազատականացման գործընթացի շուրջ, ուստի բաց, թափանցիկ եւ պատասխանատու կերպով ձեզ հետ կիսվում ենք յուրաքանչյուր զարգացմամբ։ Մենք արձանագրում ենք իսկապես պատմական առաջընթաց։ Մեր ջանքերի կարևոր արդյունքը եղաւ այն, որ 2024 թվականի սեպտեմբերի 9-ին պաշտոնապես մեկնարկեց Հայաստան-ԵՄ վիզաների ազատականացման երկխոսությունը։ Դրանից հետո Հայաստանը ռեկորդային սեղմ ժամկետում եւ բարձր վստահության պայմաններում ստացավ գործողությունների ծրագիրը։ Իսկ արդեն 2026 թվականի մայիսին, օրեր առաջ, եվրոպացի գործընկերները ներկայացրին առաջին առաջընթացի զեկույցը։ Մի շարք ուղղություններով Հայաստանը գրանցել է առաջանցիկ տեմպեր, այսինքն արել ենք ավելին, քան նույնիսկ ակնկալվում էր այս փուլում։ Այս մասին են նաև ԵՄ բարձրաստիճան պաշտոնյաների գնահատականները։ Եվրոպական հանձնաժողովի նախագահը բարձր է գնահատել հայաստանյան ջանքերը, վստահություն հայտնելով, որ հասնելու ենք մեր նպատակին։ Սիրելի քաղաքացիներ, սա մեզ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներիս համար նոր հնարավորությունների, ավելի սերտ կապերի եւ Եվրոպային ավելի մոտ լինելու մասին է։ Որպես հայկական կողմի գլխավոր բանակցող վստահեցնում եմ, որ շարունակելու ենք հետևողական աշխատանքը, հստակ քայլերով առաջ շարժվելով դեպի առանց վիզայի ազատ տեղաշարժի եւ արժանապատիվ ճամփորդության նպատակը։